Պիտի լավ մարդ լինես։ Մեր դրանը կա 10 տանձիծառ, 10 տանձիծառից այրին 10 ծաներ տանձ։ Ձեր դրանն էլ կա 10 տանձիծառ, 10 տանձիծառից այրին 10 ծաներ տանձ։ Դավիթ։ Այդտեղ գլուխս կերան, կյանքս կերան, խելքս կերան։ Այս երկար հարցին ես կպատասխանեմ։ Գիտեմ, ոսերը շոցի վրա պլիստի տանում։ Դե մամաս արվեստի բնագավառից էր ու իր երեխաները պիտի անպայման փոքր ժամանակից ինչ-որ արվեստի ճյուղով զբաղվեին։ Աղբերս բախտը բերեց գնացի երաժշտական։ Ինձ բախտս ավելի շատ բերեց ու գնացի թատրոն, գնացի արվեստի դպրոց թատերական բաժնում սովորելու։ Պարոն Ստեփանյանին ես եմ ընտրել, ինձ հարցրեցին, որ քեզ մի քանի վարպետ են հավանում, դու ինքդ ում կուրս կուզես գնալ ու ընտրեցի պարոն Ստեփանյանին։ Երկրորդ կուրսից հայտնվել եմ Մալյան թատրոնում, այս էլ մյուս ինստիտուտն է, որտեղ համ մասնագիտություն սովորեցի, համ սովորեցի ոնց ապրել, ոնց լավ մարդկանց հարգել, մարդկանց հասկանալ առանց խոսելու, այդ մի հատ մեծ ընտանիքը ինչ եմ սրա մասին ասում, որովհետև սենց բան չեմ տեսել ոչ միտեղ։ Մի հատ այսպես սիրուն կառույց է դա, տաքուկ փափուկ, որտեղ ոչ մեկ չի կարող մտնի, եթե ինքը չի անցնում այդ մեծ ռենգենը Նարինե Մալյանի մոտ։ Ես սրա մասին չեմ խոսում, որովհետև շատ կարևոր բաների մասին շատ չեմ սիրում խոսել, իրենք շատ սենց ներքուստ քոնն են, էլի, սրա մասին հազվադեպ եմ ասում, այսօր բացառիկ։ Ինչ էլ որ մինչև հիմա ինձ վստահել են, իսկ շատ տարբեր բաներ են վստահել։ Մեծ հաճույքով արել եմ, պրոցեսը շատ, պրոցեսը պիտի էփես, քո մեջ հասունանա, որ կերպարը ստանաս։ Օրինակ հիմա խաղում եմ մի ներկայացման մեջ այդտեղ, որտեղ իմ տարիքից բավական մեծ կնոջ դեր եմ խաղում, ու սենց որ ինձ նայես վիզուալ, ես շատ փոքր եմ արմին, սենց բարակ ձայնով, ինչ-որ մուտյուկ դեմքով սենց աղջիկ եմ, որին որ վստահել էին Ատամնաբույժն Արևելյանում Սիրուհու դերը, որ պիտի շատ նենց խարակտեր, կրոկ, ինքը պիտի իսկապես շատ վստահ կին լինի, ու Նարինե Մալյանը վստահեց, երբ որ բախտդ բերում է ու պարտներդ լինում է շատ լավ դերասան, շատ լավ մարդ, հետոնոր դերասան, նույնիսկ կարելի է այդպես ասել, այդ դեպքում դու սենց մի հատ այսպես շունչ ես քաշում, որ այն հիմա կսկսվի, ու այդ դեպքում հանդիսատեսը կարծում եմ ավելի մեծ բավականություն է ստանում այդ ներկայացումը նայելով, երբ որ տեսնում է, ինքը չի հասկանա, ինքը տնտեսագետ է, եկել է բժիշկ է, եկել է ներկայացում անել, բայց դուրս կգա կասի, ես ինչ լավ են խաղում, մի բան կորդ ոնց էին տենց անում, այսինքն ինչ որ բան կզգա, ինքն էլ չի հասկանա ինչ է, բայց հենց այդ գնդակ իրար տալ փոխանցելու մեջ է ինձ թվում է, որ իրար լավ են հասկանում, երկուսի դեպքում էլ շահած է դուրս գալիս դերը, բայց եթե չես զգում ոչինչ, չես զգում, հիմա պարտներդ իր համար է խաղում, չես կորցնում քեզ, դու էլ քո համար ես խաղում, ու երկու դեպքում էլ պիտի 100% բանը ստանանք, արդյունքը ստանանք։ Իհարկե հանդիսատեսը չի զգա դա երբեք, որովհետև եթե հանդիսատեսը դա զգաց, այդ նշանակում է այդտեղ արդեն շատ լուրջ խնդիր կա, էլի թատրոնը կարելի է փակել։ Եթե հերոսին չես ճանաչում, ավելի լավ է չխաղաս։ Պիտի հաստատ իմանաս ինքը ոնց է քայլում, ինքը ոնց է շնչում, ինչի դա այդ պահին տենց մտածեց, որ ասեց։ Իսկ երբ որ դու մարդուն ճանաչում ես, դու իրեն սկսում ես սիրել։ Մարդ այդ չսիրել դիսկոմֆորտը երբ է զգում, երբ որ իր մոտ անհասկանալի բան կա ինչ-որ կոնֆլիկտ կա, բայց երբ որ կոնֆլիկտ չի լինում քո կերպարիդ միջև, դու պարզ գիտես ինքը ինչ է ուզում անի, դու չես կարող չսիրես իրեն։ Եթե տենց դեպք եղավ, որ այդ կերպարը չես սիրում, քոնը չի լրիվ, չպիտի խաղաս։ Պիտի անես այնպիսի գործ, որ մարդուն կտրի ոչ թե ծիծաղեցնելով ու ուղղակի կոպիտ ասած խուտուտ տալով իրեն կտրի, այլ կարելի է կտրել ուրիշ ձևով, որ ինքը սկսի մտածել։ Շատ չճնշես իրեն, բայց ինքը երբ որ թատրոնից դուրս գա, ինքը մտածի, ինքը ճիշտ է անում, որ նունաթ է գալիս իր հարևանի վրա ամեն օր։ Կարող է ինքը ներքին ինչ-որ անհաշտություն ունի իր մեջ, կամ կարող է ավելի լավ է, որ բոլորս իրար ավելի շատ սիրենք ու զիջենք, չէ։ Հարցեր կան, որ պիտի թատրոնում բարձրացվեն, ու չեմ ասում, որ խոհափիլիսոփայական անպայման պիտի լինի, կարելի է դա ասել հասանելի լեզվով, և տենց էլ պիտի լինի, որ ասում եմ պիտի քայլենք համապատասխան, նաև այս մասով նկատի ունեմ։ Տիկին Սոֆիկը շատ սիրելի, ասում էր,
նայում էր դեմքին, աչքերին, ասում էր. «Աղջի, սա դատարկ է»։ Ու մենք այդ ժամանակ չէինք հասկանում, ոնց իմացակտիկի Սոֆիկ ինչ գիտե, կարող է ինքը կարդացել է։ Աղջի, սա դատարկ է։ Այս դատարկը ռեժիսորները շատ լավ են զգում, ասում է բերանդ չբացես, դու մենակ կանգնի, դու բերանդ հագած չբացես։ Այ այդ բնականաբար այդ կարդալով է լցվում։ Հետո զարգանում ես, աշխարհայացքդ զարգանում է, չես նայում մենակ ուղիղ, կարողանում ես իրերին նայել խորանարդի տեսանկյունից, լավ, ես եմ այս կողմից տեսնում, բայց հələ գնամ մի հատ էլ Պողոսի դիրքից նայեմ։ Կարող է Պողոսի մոտից ուրիշ ձև է երևում կամ տակից նայեմ։ Այդ ես հաստատ չէի սովորի ոչ միտեղ, եթե թատերական ինստիտուտում այդքան չկարդայի։ Նույն պարոն Ստեփանյանը, որ կապ չուներ դա ծրագրի հետ, ինքը մեզ այնքան բան կարդացրեց, այդ ժամանակ օր ու գիշեր սենց քորանում ենք, ասում ենք, լավ, ինչի, փորձի պիտի գնանք, ինչի ես գիրքը կարդում ենք։ Հիմա ես հասկանում եմ, ես ինչի էի այդ գիրքը կարդում։ Կարելի է դառնալ դերասան, բայց եթե պատրաստ ես ինքնազոհողության, պատրաստ ես աշխատելու ու ստանալու։